Բազմաթիվ ոլորտներ վստահ են, ճանապարհային տեսախցիկների եւ արագաչափերի բացակայության դեպքում երթևեկությունը քաոսային կդառնա։ Շատ ճիշտ է, որ մնա եւ արագաչափը եւ տեսախցիկները, որտեղ շատ ոլորտներ դրանից օգտվում են։ Չենք ուզում, որ հանեն։ Որ մնան ավելի։ Որ մնան ավելի լավ է։ Պետք է լինի եւ մնա, բայց նայած տեղ։ Երեք վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ոստիկանապետ Վալերի Օսիպյանին և արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանին հանձնարարեց Բավարար իրավական հիմքերի առկայության դեպքում ժամանակավորապես կասեցնել ճանապարհային տեսախցիկների և արագաչափերի գործունեությունը։ Հարցման մասնակիցների մի մասի կարծիքով երթևեկության որակը կախված չէ հսկող սարքերից, մյուս մասը համարում է տեսախցիկներ ու արագաչափերը պետք են։ Տրասի վրա, որ արագաչափեր կա, դրանք իմ կարծիքով պետք է աշխատեն, քանի որ շատ է իրենց օգու դել։ Վարորդների մեջ ավելի շատ ջղայնություն է առաջացնում այդ արագաչափերը, ասես որ չկա արագաչափ։ Նույնը կմնա, նորմալ է, ժողովրդը այսօր հասկանում են, գիտակցում են, պետք է նորմալ քշել իրացքի անկի խնդիրն է այսօր, ինչու՞ մասն է խոսքը։ Հետին վարորդները ասնելով արագաչափին, արագությունը իջացնում են, հետո անցնելուց հետո նորից արագացնում։ Ես գիտեմ, այստեղ արագաչափ կա, տարբերություն չկա, օրինակ որ ես կամացացնում եմ, հետո էլի արագ եմ քշում։ Ես դանդաղ եմ քշում, արագաչափերի հետ բավական կապ չունեմ։ Կար կապա վարորդը նույն ձևի քշի։ Մարդը չի փոխվի, ոնց որ կա դեպի կակ, ուզում եք արագաչափ դրեք, ուզում եք մի դրեք։ Մեր հարցմանը մասնակցած վարորդների մեծամասնությունն այնուամենայնիվ երթևեկությունը վերահսկելու այլ մեխանիզմ չի պատկերացնում։ Ոմանք էլ վստահեցնում են, տեսախցիկների ու արագաչափերի աշխատանքը անգամ ժամանակավորապես դադարեցնելու դեպքում համակարգը վերագործարկել հնարավոր չի լինի։